Ակսիոմա ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Շատ հարցեր եք տալիս մեր ընկերներին, և այդ հարցերի պատասխանը այժմ կհնչի, որպեսզի հասկանաք, որ կա ակսիոմա աշխարհում, ինչպես նաև ֆիզիկայում, այլ բնագավառներում կա նաև կեղծիքներ, և այդ կեղծիքները պետք է շատ լավ հասկանալ։ Դրա համար, որպեսզի այդ աքսիոման գտնենք, նախ ասեմ, եթե դուք մտածում եք, որ ձեզ ինչ-որ մի աստված է ստեղծել, կամ ինչ-որ ուժեր կան, և այլն, ապա եթե մենք դիտարկենք օրինակի համար տիեզերքը, ապա մենք կտեսնենք, որ առաջացել է տիեզերքը։ Տիեզերքը ինչից է առաջացել։ Գիտնականների մի մասը ասում է, որ եղել է մի մեծ գունդ, պտտվել, բաժանվել է, առաջացել է, իսկ որտեղից այդ մեծ գունդը, չկա պատասխան։ Գիտնականների մի մասը ասում է, մի փոքրիկ մասնիկ, ինչպես այն Էյնշտեյնը, բարձրարագությամբ շարժվելով մեծացել է, իսկ որտեղից այդ մասնիկը։ Եվ վերջում գալիս ենք այն եզրակացության, որ ամեն ինչը առաջացել է ոչնչից։ Միայն պետք է հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում այդ ոչինչը։ Նույն այսօր աշխարհում ինչ չկա, դա աքսիոմա է, և դա կրկնություն է, և կրկին, չասեմ, լկտի կրկնություն է այս 3000 տարվա ընթացքում անգլիացիների կողմից։ Եվ այն, ինչ մեզ հետ կատարվում է, մենք պետք է լավ հասկանայինք, որ այս 30000 քառակուսի կիլոմետրը տրվել էր, որպեսզի սովետական միության տարիներին ձրի հայերս էշ աշխատեինք, ստեղծեինք բարիքներ, որով այսօր մեզ ոչնչացնում է։ Օրինակի համար, աշխարհի լավագույն ինքնաթիռները զինվորական ստեղծել են հայերը, և հենց դրանցով մեզ ոչնչացնում են, և այլ ընտեզերքում, և այլ բնագավառներում, և դրա համար միշտ ասել եմ, այդ գիտնականը պետք է կամ այդ գիտությունը գաղտնի, կատարի հայ հարուստների հետ, ստեղծի աշխարհին սարսափեցնելու զենք, կամ ընդհանրապես այդ մասին պետք է լռի, քանի որ աշխարհում գնում է մեզ ոչնչացնելու ծրագիր այդ կեղտոտ աշխարհի տեր կոչվածի հրահանգով։ Այժմ դիտարկենք Կանադա թե ԱՄՆ։ Ձեզ թվում է, որ ԱՄՆ-ը աշխարհում որոշիչ ուժ է ներկայացնում, և ինքն է ամեն ինչ որոշում։ Իսկ եթե մենք վերցնում ենք Կանադան, որը Ռուսաստանից հետո հանդիսանում է իր տարածությունով ամենամեծ տարածությունը, նրա ղեկավարը հանդիսանում է այս տականքը, և Կանադան, ինչպես Ավստրալիան և այլ մանր մունր կղզիները աֆրիկական երկրներ, որոնց չշեշտեմ, ինքներդ կարդացեք, այդ բոլորը մտնում է Մեծ Բրիտանիա թագավորության մեջ։ Կանադայի հարցով միայն մեկ բան դիտարկենք. 1400-ական թվականի վերջին, բայց 1400-ական թվականներին դեռ նրանք ենտեղ չեն եղել, բնիկ ժողովուրդը եղել է 200,000-ից մինչև 2 միլիոն մարդ, իսկ ներկա պահին Կանադայի տեղաբնիկների առողջության պահպանման թագավորական հանձնաժողովը հաստատել է բնիկների 500,000 քանակը, այսինքն 600 տարվա ընթացքում նրանք 2 միլիոնից դարձել են 500,000, պատճառ բռնելով, որ եվրոպական տիֆ և այլն հիվանդություններին չեն դիմանում և նրանք մահանում են, այսինքն տեղաբնիկները, երբ որ ապրում էին, որը նորմալ թիվ է 200,000-ից 2 միլիոն այս տարածության վրա 1400-ական թվականներին, իսկ այժմ, երբ որ այս ժանտախտը ներխուժեց Կանադա, օրինակի համար վերցնենք, և այնտեղ չեն կարողանում նրանք ապրել, քանի որ այդ ժանտախտը իրենց վերացնում է, և այստեղ նույնպես կա կեղծիք, այսինքն
Տեղաբնիկը պետք է իր բնակավայրում ավելի լավ ապրի, քան եկվորը, քանի որ սա հանդիսանում է տեղաբնիկների հայրենիքը և էստեղի ջուրը, հատկապես ստորգետնյա և հողը, մշակվող հողը, որի վրա ցանվում է, այդ ամենը կրում են նրանց նույն կենը, իսկ սրանք չունեն այդ կենը, ինչպես են սրանք այստեղ գոյատևում, իսկ տեղաբնիկները ոչնչանում։ Ինչի համար է մեզ մասին ասում, այս նույնը կատարվում է Հայաստանում, Հայաստանում այս լկտիները դրել են իրենց որենիներին, որպեսի Հայաստանում կատարվի, նույնը այստեղ, իսկ եթե դուք մտածում եք, որ սա ինչ-որ Ամերիկա կոչվող երկրի ղեկավար է, որը Եկատերինային, եթե նախորդ ֆիլմները չեք նայել, Եկատերինային անգլացիք դարձրեցին իբր նա սեքսի մեծ կարոտ լինելով, չհանգստանալով, ձերի հետ է կապ ունեցել։ Այո, ձերի հետ է կապ ունեցել, պատճառը ոչ թե նաև, որ այդ կինը Գերմանիայից բերված, որը Ռուսաստանի կայսրուին էր հանդիսանում, նա ինքը կարիք ուներ մեծ սեքսի, այլ ոչ, մենք գիտենք, որ բույսերից, կենդանական տարբեր մասերից, ինչպես նաև օձի, հատկապես օձի թույնը և այլն օգտագործելով, և նրանք գողանալով, այս տականքները գողանալով Եգիպտոսից և էստեղ մայաներից և այլն հայկական բոլոր տեղամիջոցների և հակաթույների և այլնի գրքերը, մի մասը այրեցին հայերը, որպեսի նրան ձեռքը չընկնի, կարողացան Եկատերինային տալ այնպիսի ճաշի հետ տեղամիջոցներ, որ նա մեծ ցանկություն ունենա սեքսի, վատը զգա և անպայման մինչև դա չկատարի, և Եկատերինան չհասկացա, որ այդ դեղի ազդեցությունը մի քանի ժամից հետո անցնելուց հետո ինքը կհանգստանա, այդ կնոջը կատարեցին ձիու հետ մերձեցում, պատճառը նա էր, որպեսի այս մասը նա վաճառեր Ամերիկայի Միացյալ Նահանգներ կոչվածին, քանի որ սա իրենց էր։ Եթե ճշմարտությունը վերցնենք, ռուսները սրանք այս մասը նույնպես վերցրել էին, սա ռուսներից խլեցին այդ ժամանակ, քանի որ ռուսական զորքերը քիչ էին, ոչնչացան և այդ մասին լռում են, բայց կա դրա նաև բացատրությունները, իսկ այս մասում ռուսները ավելի լավ էին մխրճված, ինչի համար սա վերցրեցին, ոչ միայն ոսկու համար, այլև այստեղ էին կենտրոնացված հայկական զորքերը, որոնք չէին թողնում Եվրոպայից եկողները ներխուժեն և որպեսի ճանաչեն, քանի որ կա այս էիս ներխուժեն, քանի որ կա այսպիսի մայր ցամաք, քանի որ աշխարհին հայտնի էր և այս տականքների նույնպես, որ երկրագունդը դա մի տարածություն է երեք փղերի, երեք մեծ կրյաների և այլնի վրա, բայց ոչ ոք չգիտեր, որ բացի հայերից, որ դա գունդ է իրենից ներկայացնում։ Եվ այստեղ մեծ գաղտնիքներ նույնպես կային, նրանք այդ ամենը ոչնչացեցին հայկական հետքը այստեղից վերացնելու համար, նույնպես դա էր։ Իսկ եթե ձեզ թվում է, որ սա ինքը հանդիսանում է ղեկավար, ապա սրա հոր եղբայրը և ընտանիքները, բացի դա նաև իր տղան, երկրորդ տղան, նույնպես նրանք գտնվում են Ամերիկայի Միացյալ կոչվածում, Ամերիկայի Միացյալ կոչվածում կան նաև փակ տարածություններ, որտեղ բնակվում են նրանք, և այդ տարածությունները ոչ մի մարդ ոչ ներխուժել, ոչ գիտի այդպիսի տարածություն կա, միայն ինչ-որ կամ զինվորական գաղտնի ծառայություններ են կամ այլ բաներ, այդ կետերը նույնպես կարող ենք մենք նշել, թե հիմնականում որտեղ են նրանք գտնվում, և նրանք են հսկում այս կայզյոլին, այս ծաղրածույին տալով հրահանգներ, նույն հրահանգները ինքը կատարում է, նույնը սրան այս ոչխարին նույնպես, և
Առաջինը հենց սրանք ուղարկեցին Հայաստան այս տականքին, այս մասին նույնպես կխոսենք, հայերին ձեռք առնելու և հայերին վերջնական ոչնչացնելու համար։ Եվ այս թվերը ներկայացնում եմ նրա համար, որպեսզի հասկանաք, իսկ այն, որ այսօր Հայաստանում այդ 100-ից 1000 դոլարանոց այդ ռեպորտերները խոսում են, քաղաքագետ, քաղաքական մեկնաբան, թուրքագետ և այլն, այսպես, այնպես, դրանք բոլորը բլեֆի ժանրից են, և դրանք իրականության հետ կապ չունեն։ Իրականության հետ կապ ունի այս տականքը, որի, եթե այս թաշկինակը հանի շարժի, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները մեկ օրում կդառնա ամենասնանք երկիրը, Հայաստանը կդառնա ամենածաղկուն դեմոկրատականը, ինչպես ցանկանում են, այնպես էլ երկիրը կառավարում են։ Հայերի կառավարման մասին դուք ինքներդ գիտեք, թե այն հարցը, թե ինչի հայերը բարձրացնում են այլ ձևով է գնալու նոր աշխարհամասում այն ամենը, և ես նշում եմ, որ արագաշարժ գնացքների միջոցով, ապա խնդրեմ էստեղ նախ ներկայացնեմ, որ Ղազախստանում Մեծ Բրիտանիան 97 միլիարդի ներդրում է կատարել, որի մասին մենք գիտենք ավելի նույնպես կա, որի կոնկրետ տվյալները այժմ չունեն։ Կանադան 164 միլիարդի ներդրում է արել Ղազախստանում։ Ինչ են Ղազախստանից միայն նավն են տանելու և այլն, ԱՄՆ 42 միլիարդ։ Ուզբեկստանում Մեծ Բրիտանիան 36, Կանադան 64, ԱՄՆ 68 միլիարդ։ Թուրքմենիայում Մեծ Բրիտանիան 65, Կանադան 12, ԱՄՆ 43։ Տրիլիոնից ավելի ներդրումներ են կատարել միայն այս երեք երկրներում, պատճառը որն է։ Եվ նաև այս մասին խոսալուց ասեմ նաև այս հարցը։ Պատճառը նաև, որ այստեղ մի փոքր Չինաստանով, Մոնղոլիայով, քանի որ Չինաստանի զարգացած մասը ծովի այս մասում է, այն ամերիկյան և անգլիական հետ գործարաններ, մորձարաններ, տեղադրածները, գալու է երկատգիցը այսպես, և այստեղ միգուցե Իրանին մոտ ժամանակներս չվերցնեն, որպեսզի այդպես գնա, գալու է Բաքու, և այսպիսով գնա, դրա համար Հայաստանին շարքի ցանում են, ինչպես նշել եմ, հաջորդը գալու է այսպես, և Ռուսաստանի շարքի ցանելուց հետո այսպես է գնա։ Սա է ամբողջ, իսկ այժմ Հայաստանում նաև խոսում են, և այդ հարցն էլ է տրվել, ես հարցերը մյուս մոնիտորի վրա եմ կարդում, որ Ամերիկայի համար դա հակառակորդ է հանդիսանում Չինաստանը։ Այժմ ձեզ հարց, և այդ մասին շատ շուտ ֆիլմերում խոսել եմ, ինչ է իրենից ներկայացնում Չինաստանը, որը պարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Ճապոնիային, եթե չլիներ այդ երկու ռումբերը Հիրոսիմա Նագասակիի վրա, ապա նրանք ամբողջ Չինաստանին ոչնչացնելու էին, դարձնելու էին ստրուկ։ Պատճառը նա է, որ Չինաստանի բնակչությունը շատ է, միլիարդից ավել, և չինացիները ի հեճուկս հնդկացիների, նրանք ավելի աշխատասեր են, քան հնդկացիները, հնդկացիները շատ թամբալ ազգ են, էդ էլ ասեմ, և Չինաստանում ներդրումներ կատարելուց հետո, այսինքն, եթե այսպես խոսենք ինժեներական լեզվով, ապա նախագծերը ամեն ինչ կատարվում է Անգլիա, Ամերիկա, Կանադա, Ֆրանսիա և այլն, իսկ գործողությունները ֆիզիկական կատարվում է Չինաստան։ Ինչի համար, քանի որ ամեն մի ռոբոտը ունի նաև արժեք, սովորական երեք
ազատության շարժում ունեցող ռոբոտը մոտ 600 հազարից 1 միլիոն, եթե արագ նաև արագության վրա վերցնենք, իսկ մեկ չինացի այդ ստրուկը իրենից ներկայացնում է 1 ամամ բրինձ։ Եվ դա էր պատճառը, եւ երկրորդը անգլիացիք ստեղծեցին նաև ազատ շուկա, որպեսզի չինական ապրանքը ներխուժի եւ աշխարհով մեկ օրինակ այսօր վերցրեք Ռուսաստան, թե այլ տեղ, թե Հայաստան։ Հայաստանում կոշիկները միշտ կարում էին եւ ամբողջ սովետական միությանը կոշիկ էին տալիս, այսօր չինական կոշիկներն են Հայաստանում վխտում եւ Ռուսաստանում նույնպես։ Պատճառը դա է, որ ազատ շուկա ստեղծեցին, իսկ ազատ շուկա ստեղծելու համար պետք է եւ Ռուսաստանում, եւ Հայաստանում, եւ Եվրոպայում, եւ Չինաստանում աշխատողը ստանար նույն գումարը, ոչ թե լիներ այնտեղ մի ամամ բրինձ, Եվրոպայում աշխատողը ստանա 1000 եվրոյին մոտ գումար, մի 300 եվրո էլ նրա ծախսերը, ապահովագրության թոշակի եւ այլն, իսկ դա նշանակում է, որ Անգլիան ստիպելով բացել այդ ամենը, ոչնչացրեց արդյունաբերությունը ամեն տեղ, որպեսզի չինական ապրանքները ներխուժեն։ Եվ այսօր իբր թե Չինաստանն է Ամերիկայի հակառակորդը, իրականում այդպես չկա, եւ Ռուսաստանը մի քիչ հիմա լինելով այս աշխարհագրական խաղերը չհասկանալով կամ թեպետ նաև հասկանալով, չունենալով այլ ճար, գնում է դրան, մեկ սրանց հետ մոտիկանում, մեկ նրանց հետ մոտիկանում, հիմա էլ իբր Հնդկաստան են տեղափոխում իրենց ապրանքները։ Չինաստանը Անգլիայի համար լինելու է արդյունաբերական ապրանքները, իսկ շորեղեն եւ այլն նման ապրանքներ, սիզիպիզի ապրանքներ, դրանք Հնդկաստանն է արտադրելու, եւ դա վաղուց արդեն ներդրված է նաեւ Չինգիսխանի ժամանակվանից, երբ որ մինչեւ Պեկին կառուցում էին աստիճանավոր գետը, որպեսի նավերը բարձրանան Պեկին եւ այնտեղից արտադրանքը գնար Անգլիա, փակելով այդ ժամանակ Հայաստանով անցնող մետաքսի ճանապարհը, եւ պատճառը դա է, որ այսօր նորից նրանք ցանկանում են բացել Հայաստան չկա, որը իրենց համար առևտրի մեջ ամենալավ կարողանում են անգլիացի եւ հայերը սարգանալ, Հայաստանին դրա համար արանքից վերացնում է, որպեսզի նաեւ հնարավոր չլինի հայը ունենա պետականություն եւ ստեղծի այլ բան։ Այս 33 տարվա ընթացքում եւ անգլիացի, ամերիկացի, ռուսները միշտ նայել են, որ Հայաստանում չլինի մի ինչ-որ արտադրական գործարան, եւ այդ ամենը Լևոնի այդ տականքի միջոցով ամեն ինչը վերացվել է, որպեսզի Հայաստանը դառնա ՉՄՕ, այսպես թե այնպես այսօր նաեւ երևում է, որ 33 տարվա մեջ ՉՄՕ-ը ոչ մի ոչինչ ոչ արտադրում է, ոչ կարող է արտադրել, գյուղատնտեսական, տուրիստական բուժությամբ զբաղվող երկիր է, ուրիշ ոչինչ։ Այդ խելացի ազգին միանգամից դարձրեցին ՉՄՕ, եւ պատահական չէ, որ Ալիևը միշտ ծերտ է առնում, եւ մենք, երբ որ նրանց ենք ոչխարներ ասում, այսօր ոչխարի իրավիճակում հայերն են, եւ այսօր երբ որ լսում ես ցանկացածի ելույթը, եթե Ալիևը սայլ է պահանջում, Նիկոլը չտա, ինչ կլինի, ոնց անենք, ինչպես անենք, Ալիևը պահանջող չէ, Ալիևին վերևից սրանք տվողները, որ լոպաս խոսի, սա է, նույն է ես բոլորին, սրան տվել էին հնարավորություն, որ Հայաստանում հայերին շրջեն իրենց կողմը ցեղասպանություն ընդունելը, ցեղասպանություն ընդունելուց հետո Արցախը դատարկեցին եւ սրանք լուրը։ Պետք է հարցերին դիտել բաց աչքերով եւ աքսիոման տարբերել կեղծիքից, եւ այսօր երբ որ
Արցախը դատարկ է, սրանք լուր են, թե իրեն շահերն է այդտեղ համընկնում սրան շահերի հետ, ուրեմն թքել եք այդպիսի դեմոկրատիայի և ամեն ինչի վրա, որը կոչում են դեմոկրատիա, ազերի։ Եվ այս քարտեզը Էրդողանը, երբ որ ցույց էր տալիս թուրքական թուրանը, սա պատահական չէ, սա պատահական չէ, սա հենց սրա արտահայտությունն է, երբ որ այս ներդրումները այստեղ կատարել են և այդ երկաթգիծը պետք է անցնի այստեղով, նաև այստեղ մի հարց, որը տրվել է, միանգամից պատասխանեմ այդ հարցին։ Նավերը, ինչպես նշում են մեր հայրենակիցները, կարողանում են իրենց վրա բեռնել հազարավոր տոննաներով ապրանքներ, իսկ գնացքը միայն հարյուրավոր տոննաներ կարող է իր վրա ունենալ։ Այժմ դիտարկենք նավերը և գնացքները։ Եթե լավ գիտեք և նորից չկրկնեմ, պորտերում եղել եք, կամ աշխատել եք, կամ գիտեք, ապա նավը բեռնելու համար հատկապես կանտեյներներով դա դժվար գործողություն է և մոտարապես ամենամեծ նավը տևում է 1.5 օր, որից հետո նա պետք է ունենա համապատասխան տեղ բեռնաթափվելու համար։ Չինաստանից մինչև Անգլիա այդ նավերը, որոնք, եթե մեծ նավեր են, նաև Սուեզով չի կարողանում անցնել, Սուեզի վիճակն էլ այդ վիճակում չէ, տևում է 15-16 օր ժամանակ։ Իսկ եթե գնացքը գնացքի հետևից այս ճանապարով անցնում է Չինաստանի ծովային մասերից, այս մասերից, գալով Մոնղոլիա, Ղազախստանով, Ադրբեջան և Հայաստան, այլևս չասեն, քանի որ չի լինելու Թուրքիա, և մտնում Անգլիա, դա ընդամենը տևելու է 1 օր։ Եվ 1 օրվա մեջ, եթե մենք հաշվենք ըստ իրենց տրված պայմանների, որ գնացքը գնացքից հետո պետք է շարժվի 10 րոպե հետո, ապա դուրս է գալիս, որ 1 բեռնատար նավի կատարածը նրանք կարող են կատարել 1 օրում, 15 անգամ առակ նրանք կարողանում են կատարել այդ ամենը։ Դրա համար ինչ է հարկավոր կառուցել այդ մեծ նավը, որի արժեքը բազմաթիվ անգամ ավելի մեծ է, քան գնացքները, և որը ավելի ապահով է տեղաշարժվելու, քան նավերը։ Եվ հետո հիշեք, որ կանտեյներները, երբ որ իրար վրա բարձում են, շատ ժամանակ հենց նրանց պատճառով բազմաթիվ խոշոր նավեր են շրջվել և միլիարդավոր գումարներ են կորել։ Բացի դա, նաև այս երկրներից նավթը, գազը նույնպես տեղափոխել իրենց երկիր, և ինչի չեն նրանք ցանկացել Ռուսաստանով։ Առաջ հորդորել էին Բրեշնևին և Բայկալ ամուրյան մագիստրալն էին կառուցել, որը այդպես էլ չաշխատեց, մտածելով, որ հենց դա կլինի իրենց համար նաև ավելի լավ պայման տրանզիտային և այլն, բայց Ռուսաստանի վրա այսօր թքած ունենալով, ոչնչացնելով սովետական միությունը Անգլիան, այսօր որոշել է, որպեսի ճանապարհը պետք է անցնի այստեղով, այս առանց այն էլ ոչ կարգավիճակ ունեցող երկրներին, որոնք սա իրենց տարածություններն էլ չէ, ստիպելով, և նրանք հնազանդ, ինչպես Ադրբեջանը, Թուրքիան, քանի որ Ադրբեջան ու Թուրքիա իրական նրանց էթնիկ հայրենիքը չէ, պետք է ենթարկվեն, իսկ ռուսները կարող էին չենթարկվել, բացի դա ինչի անցներ այսքան Ռուսաստանով, երբ որ նաև այս տարբեր երկրների հարստությունները կտանեն իրենց։ Սա է հարցը, երբ որ Հայաստանում ասում են Հնդկաստան-Պարսկաստան ճանապարհ, Հնդկաստան-Պարսկաստան ճանապարհ չկա, եթե այստեղ ներքև Հնդկաստանն է, Պակիստանից այստեղ ներքև, Հնդկաստանից Իրան պետք է նավը գա, 1.5 օր պետք է բարձեն, 2-3 օրում պետք է գա
Իրան, Իրանում պետք է բեռնաթափեն, նորից Իրանում պետք է բարձեն, Իրանով, Հայաստանով պետք է այդ նավը անցնի գնացքներով հենց իրանական պորտերից, պետք է գնա Փոթի, Փոթիում նորից պետք է բեռնաթափեն, այդ արդեն դա ոչ էկոնոմիկ, էկոնոմիստներին հարցրեք կամ ինժիներներին, այդ ամենը ձեզ կբացատրեն, եւ այդպիսի հիմարություններ պետք է թույլ չտալ, եւ պետք է հասկանալ նաեւ, եւ ինքներդ եք շեշտել, դրա համար ես ներկայացեցի այս գումարները, որպեսզի չասեք, որ որտեղից գիտես, եւ հայկական հեռուստատեսություն կամ այդ ինտերնետ կապում շատ հայերը հայաստանցի հենց խոսում են այս մասին, որ այս ներդրումները կատարվել է միջին Ասիայում, եւ չմոռանամ ասել նաեւ Մոնղոլիա 1000 տարի ոչ գնացել էին Չինգիսխանից հետո 700-800 տարի ոչ ամերիկացիք, ոչ անգլիացիք, Բուշը գնաց Մոնղոլիա եւ նրանց հետ պայմանագիր կնքեց, եւ Մոնղոլիայի եւ Ղազախստանի այս երկու երկրների հատկապես առաքելությունը կայանում է նրանով, որ այստեղով շատ լավ ճանապարներով կանցնեն այդ գնացքները, նույնիսկ մտածում եմ ինչև 500 կիլոմետր ժամ արագությամբ, եւ համարյա ինքնաթիռից 4 անգամ կամ 3 անգամ, 2 անգամ ցածր արագությամբ են շարժվելու, եւ խնդրեմ այսօր ապրանքը, որը ինտերնետում դիտել ես, կատարում ես, որ ցանկանում ես այդ ապրանքը, Անգլիայում եւ 2 օր հետո ստանում ես Չինաստանից նոր պատրաստված 3-ը ապրանք։ Սա է ամբողջը, որ նրանք կատարում են, եւ մետաքսի ճանապարհը արդեն բացում են այլ մետաքսի ճանապարհով, քանի որ եթե նրանք բացեին նույն մետաքսի ճանապարհը ցամաքով, բացեին Չինաստան, Հնդկաստան, Պակիստան, Աղվանստան, Իրան, ապա սա նրանք ձեռք չեր տալիս, հատկապես Աղվանստանում, դրա համար նրանց համար ամենա լավ ճանապարհը եւ ավելի ոչ խոչընդոտ, ոչ լեռնային ճանապարհը սա է, որով նրանք կատարելու են այս անցումը, եւ բացի դա թուրքմենական, Ղազախստան նավթ եւ այլն կներմուծեն իրենց, Ռուսաստանը ընդհանրապես կդառնա իզգոյ, եւ Ռուսաստանին ատոմային զենքից, Ռուսաստանի պարտվելուց հետո ատոմային զենքից հետո ծնկի բերելուց հետո Ռուսաստանը ընդհանրապես կարելի ասել մահացած երկիր է, բայց կթողնեն, որպեսի չինացիք եւ այլն հավակնություն չունենան, եւ հավակնություն ունենան միայն իրենք, եւ այս ամենի ճակատագրում մենք նույնպես Ռուսաստանի հետ ոչնչացվող երևույթ ենք, եթե ձեզ թվում է, որ այստեղ այս ներդրումները նավթի, գազի եւ այլնի համար է միայն, սխալվում եք, եթե դուք կարող եք ուսումնասիրել Սիմենսին, ֆրանսիական ՍԱՖ եւ այլ ընկերություններ, որոնք մեծ թափով զբաղվում են այդ արագաշարժ գնացքների, ինչպես նաեւ Ճապոնիան եւ Չինաստանն են զբաղվում, բացի դա թունելներ փորող եւ արագ գնացքի ճշգրիտ ուղիներ տեղադրելով, եւ Չինաստանում, եթե դուք դիտարկեք, վերջին 20 տարվա մեջ ավելի շատ կամուրջներ, ճանապարհներ, երկաթգծային ճանապարհներ է կառուցվել, քան ամբողջ Չինաստանի կենսագրության մեջ եւ միևնույն ժամանակ ամբողջ աշխարհում, եւ այդ ամենը պատահական չէ, ինտերնետով ամեն ինչ գնում է, պրոգրամաները, թե ինչ պետք է պատրաստեն, ինչ պետք է անեն, դրանք մի քանի մեգաբայթ կամ 1-2 գիգաբայտանոց պլիկներ են ամբողջը, եթե ինչ-որ կառուցելու են մի մեծ տրակտոր եւ այլը, որից հետո չինացի կառուցելուց հետո տեղադրում են մասե-մաս կամ ընդհանրապես, եթե տեղակայվում է գնացքում, արագ գալիս է հասնում Եվրոպա, իսկ եթե մեծ դետալներ են կամ մեծ մեքենաներ են, ապա դա միայն կատարվում է, ինչպես կատարում են գերմանական շատ շարժիչներ արտադրող, օրինակ, ի համար
գեներատորների համար շարժիչները արտադրող, որոնք միլիոնների ծախս է, մի երկու ընկերություններ, որոնք հատուկ ինքնաթիռների միջոցով են տեղափոխում, կամ նրանք կտեղափոխվեն արդեն նավերի միջոցով։ Իսկ այդպիսի բեռնափոխադրող նավեր այլևս չեն կառուցի, քանի որ այդ մի գնացքը կառուցելը և նրա շահագործումը և այդ ամենը ավելի էժան է նստելու իրենց վրա, հետագայում ժամանակի առումով նաև, քան այդ ամբողջ ճանապարհը, որը նավը անցնելու է։ Եվ գիտենք, քանի որ նաև ծովում տարբեր երևույթներ կարող են տեղի ունենալ, նավը, առևտրական նավերը նրանց համար արդեն նշանակություն չեն ունենալ։ Միայն կստեղծեն տուրիստական նավեր, ճանապարհորդական և այլը։ Սա է ամբողջ Անգլիայի ծրագիրը, այս ծրագիրը նրանք ունեցել են դեռ 15-րդ դարում, երբ որ 13-14-րդ դարերում փակեցին ընդհանրապես հին մետաքսի ճանապարհը, մեր իրական մետաքսի ճանապարհը, որը անցնում էր այսպես։ Եվ այսօր մտածել տարբեր բաներ, ինչպես նաև այսօր շեշտում են հյուսիս հարավ, արևել կարևմուտք ճանապարհը, որը կանցնի այսպես հյուսիս հարավ է Իրան, Ադրբեջան, Վրաստան, Ռուսաստան, արևել կարևմուտքը կանցնի Թուրքմենիա, Իրան, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, մեկը Ռուսաստանին է ձեռնտու հյուսիս հարավը, մյուսը ամերիկացիներին, դրա համար էսպիսի բաներ։ Էդպիսի ոչինչ չկա, էս խաղում հանում են իրանցիներին, մեզ, վրացիներին, ռուսներին, և էս կառուցում են իրենց շների միջոցով, քանի որ և ազերիներ, և էս մնացածը, նրանք բացի կիրգիզները, մնացածը բերովի են, էս մասերից, Մոնղոլիայից և էս մասերից, և նրանք նորից չկրկնեմ անցած ֆիլմը, դա եմ հիշում, Ղազախստանը, նրանք եթե նշանակեն կետեր, էստեղ տարբեր ցեղախմբեր են եղել մի քանի, և որ Ղազախստանի իրոք քարտեզը դուք դիտարկեք ռուսների հետ, ապա սա կեղծիք է, ստիպել են սովետական միության ղեկավարներին, որ այդպիսի քարտեզ գծեն, որը այսօր ստիպի նաև, որպիսի կայանա նաև մեկ այլ գիծը, որը կգա այստեղից, կամ նույնպես հնարավոր է այս մասով նաև մուտք գործի, սա էս ամենի նպատակը, իսկ ամենակարևոր գիծը, որը կգա, Ռուսաստանից վերցնելով և Դաղաստան Մաղաստան, սա է ամբողջը, և երրորդը, և որ Ուկրաինայի հետ անցնի միանգամից Ռուսաստանը, Ղազախստանն ու Ուկրաինան միասնի, անցնի այստեղ, և նրանք տարբեր մոտակա ցեղերի, ազգերի ստիպում են իրենց ենթարկվել և հակառակ գործողությունը կատարել, որը այսօր Նիկոլը կատարում է Ռուսաստանի վերաբերյալ, որը նաև դա մեր վերջն է։ Իսկ եթե մենք դիտարկում ենք օրինակի համար Վրաստանը, ոչ թե Ստալինը կամ Բերյան լավ քայլ են կատարել Աջարյան, այս Հայաստանի մի մասը այստեղ, Աբխազները հարավային Օսեթիան տալով վրացիներին, այլ վրացիներին հենց ինքն է, իրեն համար նշանակություն չի ունեցել Վրաստանը, թե Հայաստանը, թե որևէ երկիր։ Եվ Հայաստանը այսօր պարտք ուզող և վրացիներից, և ազերիներից, և թեկուս Իրանից ու բոլոր չորս կողմի երկրներից, Հայաստանի իրավիճակը այլ է, օրինակի համար Վրաստանի իրավիճակը այլ, նրանից էլ են ուզելու, դրա համար, երբ որ անգլիացիք Ալևին հայտարարում են, որ պետք է ասես նաև այս մասին, այս ամենի մասին, սա պատահական չէ, և նա ասում է, որ Դաղստանն էլ է մերը, Վրաստանն էլ է մերը, դա եղել է մերը, այդ ամենը, և ինչ են ցանկանում նաև
էստեղ կատարել, անգլիացիք ինչ են ցանկանում, թեպետ Ամերիկայի շատ խելացի անձնավորություններ, որոնք պաշտոններ ունեն, հասկանում են, որ սա սրիկա քայլ է, բացի դա նաև աշխարհին ոչ թե առաջընթաց է տանում, այլ հետընթաց է տանում սա, քանի որ այս երկրներին, որոնք իրենցից ոչինչ չեն ներկայացնում խելքի տեսակետից, նրանց առավելություն տալ խելքի տեսակետից և այլն, այլ երկրների ճնշել, որը նաև Եվրոպային կհուշի, որ տեսեք, աշխարհի տերերը ինչ սրիկա քայլ են կատարում, վաղը նույնպես կարող են թուրքերին մտցնել Ռումինիա, Բուլղարիա, Իտալիա եւ այլն, այդ ամենը վերցնել, քանի որ սրանք լավ ենթարկում են իրենց տերերին, սա ինչպես նաև հրեաները լավ ենթարկում են իրենց տերերին, եւ կստեղծեն Կովկասյան հանրապետություն, նաև Դաղաստանը կմտնի, կարող է Չեչնյան մտնի, ահա, ես է ամբողջ, եվ բոլորս միասին կոչվեն Կովկասյան հանրապետություն, որի մայրաքաղաքը կլինի Բաքու, եւ Ալիևը սխալ չի խոսում, Ալիևը խոսում է իր տերերի հրահանգը, Ալիևը միգուցե սա Ալիևին էլ չի դուր գալիս, Ալիևին ավել լավ էր թեկուս առանց Արցախի լիներ Ադրբեջանը, ինքը այդ նավթերը ուտեր, թեկուս այսքանը, թեկուս սրանք էլ չլինեին կողքին, եւ Ալիևը դա լավ էլ հասկանում է, բայց քանի որ դա էլ են նալու մեխի արանք եւ դա նույնպես դուրս չի գալիս նաեւ Էրդողանին, Ալիևը կատարում է տերերի հրահանգը, եւ այսօր ասել, որ Իսրայելին կամ ԱՄՆ-ին Ալիևը դեմ է գնում Անգլիային, ոչ, եւ 14 թվականին, երբ որ այդ ահազանգը ես հնչեցրեցի, որ Ալիևը Երեսաբեթի հետ գնացել է հանդիպման, սա պետք էր հասկանալ, որ Հայաստանի վերացման մասին է խոսքը գնում. Երբ որ ես ասում եմ, որ ես միայն ուսումնասիրում եմ այս կեղտոտ տականքների ընտանիքի շարժը և թե նրանք ինչ են կատարում, դա ավելի կարևոր է, քան աշխարհում ինչ-որ մի մեծ հեղափոխություն մի տեղ և այլ տեղ. Արցախ, հետո Ուկրաինա, խոսենք այս մասին. Ինչի Ռուսաստանը շտապեց Արցախը տալ ազերիներին, Ռուսաստանը չշտապեց, Ռուսաստանին դնելով պատժամիջոցների տակ, Ռուսաստանին հրեցին դեպի այս կոմ, որպեսզի Ռուսաստանը Արցախը տա ազերիներին և իրենք իբր իրենց աչքերը փակեն, երբ որ Բաքու Ջերյանը անցնում էր Վրաստան Ադրբեջանով և ռուսներն էլ էստեղ կցվեին դրան։ Ռուսաստանը ինչի խոշոր ներդրումներ չունեցավ այս պատերազմում, նաև այս մասին խոսենք։ Ինչպես Լավրովը բացահայտ ամբողջ աշխարհի առաջ հայտնեց, դուք պետք է տաք 5 շրջանները առայժմ։ Այսինքն դա դրված էր նաև Ռուսաստանի առաջ հարց և Արցախը մնում էր այսպիսի իրավիճակում, որը մեզ ձեռք էր տալիս։ Այս 5 շրջանները մենք տալիս էինք իրենց և առանց կռվի, և այստեղ ոչ ազերին էր կարողանում հասկանալ մեր ուժն ու հնարավորությունը կամ մեր հոգու ամրությունը, ոչ էլ մենք իրենցը, և ոչ էլ այստեղ հասկանալ է ռուսներն շահունեն, թե ով շահուներ էստեղ։ Եվ պարս Նիկոլին և Սերժն էլ լավ գիտի, որ այսօր չի խոսում, տրվել է հրանք, որ պետք է տակ աշխարհն է այդպես ցանկանում, բայց կթողնեք Արցախը ձեզ։ Ռուսները էստեղ ոչ թե վատություն են արել Լավրովի ծրագրով, այլ լավություն։ Իսկ եթե ռուսները ճիշտ է, մեղավոր են 100%-ից էլ ավելի էստեղ, եթե ասում եմ, որ մենք հեչ ենք անում բոլոր պայմանագրերը, սա Հայաստանը, ինչպես նաև Նախիջևանն է Հայաստան, ապա Թուրքիան փակում է Բոսոր Դարդանելը, Ռուսաստանն է Հայաստանի պատճառով լինում իզգոյ վիճակում։ Եվ դրա համար, այդ հարցի համար, ռուսները Լավրովի պլանը, դա ամենալավ պլանն էր,
երկու շրջան եւ Արցախը մնար որոշ ժամանակ, այստեղ էլ հայերը կարող էին ասել ազերիները արցակում են արդեն էսես եւ էս պատմությունը երկար տարիներ լիներ, մինչեւ երրորդ համաշխարհային ավարտվեր։ Սա ռուսների կողմից ոչ թե վատ լավ ծրագիր էր, իսկ եթե ամերիկաներ ցանկանում որը Միսկի խմբի անդամ էր, ապա Անգլիայի հետ միասին անմիջապես կբարձրացնեին հարցը, որը նաև ռուսներին էր ձեռք տալիս, քանի որ ռուսները եւ հայերի հետ են լավ լինեն եւ ազերիների հետ, Արցախը հայկական էթնիկ հող է եւ վերցնում է։ Սա է աքսիոմը, իսկ մնացածը, երբ որ ասում են ռուսները տվեցին, անգլիացիք տվեցին, ամերիկացիք տվեցին, սա բոլորը կեղծիք է։ Ճշմարտությունը նաև, որ այսօր անգլիացիք մեզ այստեղից փորձում են վերացնել ընդհանրապես, իսկ ռուսները տվել էին մեզ համար ամենալավ տարբերակը։ Եվ չմոռանանք, Պուտինը նույնպես հայտարարեց, որ ես կարող եմ 4-րդ օրը կանգնեցնել Նիկոլը չկանգնեցեց։ Նիկոլը ինչի համար չկանգնեցեց, քանի որ Նիկոլը վերցրել էր 15 միլիարդ գումար նաև Պուտինին վճարելու, և Լևոն, Սերժը և այլն, Պուտինը վերցրել է, թե չէ չգիտեմ, բայց Լևոնն էլ է մեծ հայճուկով վերցրել, Սերժն էլ, Ռոբերտն էլ վերցել են իրենց փայ գումարները եւ նրանք էլ էստեղ շտապեցին ամբողջը շատ արագ տալու իրենց ձորքերով։ Չմոռանանք ասել, որ 4-ն էլ էստեղ Արցախը վաճառեցին, որը սա նաեւ պետք է Ռուսաստանին, պետք էր այդ երկու շրջանը եւ Արցախը մնար, որպեսզի իրենք էստեղ մնային նաեւ Զանգեզուրի համար մեզ թեգուտի գնքեր։ Մենք ինքներս մեզ ոչնչացնում ենք մեր չդրված նախագաների կամ վարչապետի օգնությամբ, հետո թքում ուրիշների վրա։ Իսկ եթե մենք մտածում ենք, որ Անգլիան մեզ վերացնում է, ապա այստեղ նույնպես կեղծիք կա։ Եթե վերցնենք Ուկրաինան, Ուկրաինային նրանք չօգնեցին, ուկրաինական մետալուրգիան ամբողջությամբ, ատոմային էլեկտրակայանները, քաղաքների կոմունիկացիան, ամեն ինչը Ռուսաստանը ոչնչացրեց, եւ դա է ամենակարևորը Անգլիայի, Ամերիկայի համար, որ Ուկրաինան լինի ագրարային երկիր եւ իրենք այստեղ ունեն 90% փայաբաժին, Ուկրաինայում ամենալավ հացահատիկներից մեկն է նաեւ աճում։ Հացահատիկն է աճում աշխարհում ամենալավ տեղերից մեկը, որը նաև սովետական միության ժամանակ։ Եվ նրանք էստեղ աճեցնում են հացահատիկ վաճառելով աշխարհին, իսկ նրանց Ուկրաինան որպես արդյունաբերական երկիր պետք չէր։ Դրա համար նրանք Ուկրաինային, որը Հայաստանից հետո ուղարկեցին էստեղ, նաև ստուգելու, էստեղ ստուգեցին օթային ռուսերի հնարավորությունը, և ռուսները տեսան, որ այդ պահին դեռ իրենք կամ պետք է դուրս գան ավելի բարձր մակարդակի զենքերով, կամ այն զենքերով, որ Հայաստանին է մատակարարվել, միգուցե անցնի նրան ձեռքը, իմանալով Հայաստանի ղեկավարության նաև շահագրգռվածությունը, փողասերությունը, չտվեցին։ Նույնը էստեղ Ուկրաինայում ամերիկացիք փորձում են հասկանալ ռուսական իրական զենքի արժեքը, թե ինչ հնարավորություններ ունի։ Եվ դրա համար նաև նրանք ոչնչացեցին Ուկրաինան, Ուկրաինան ոչնչացեց որոշ չափով Ռուսաստանը։ Սա է նրանց ծրագիրը միշտ եղել և կրկնվել է, նրանք այլ ձև չունեն, և այս կեղտոտ ձևը նրանք հազար տարի օգտագործում են։ Իսկ եթե մենք դիտարկում ենք այս ամենը, ապա կործանման սկիզբը դրեց հենց սա, սրա տերերը, որոնք այս տականքին դրեցին Հայաստանի ղեկավար, որից հետո ինքը բերեց, որ միասին Հայաստանը կառավար են, քանդեն, որից հետո պատրաստել էր այս տականքին, որը Հայաստանը քանդում է։ Եվ այսօր նաև ձեզ ներկայացնում եմ, ինչի համար այս կործանիչներն եմ այսօր ձեզ ներկայացնում։ Եթե մի ֆիլմում ես գրել եմ, թե ջհուդները եւ այլ ազգիները հայերի հետ համեմատած ինչ համաչափություն ունեն հոնքերը, աչքերը, քիթը, ականջի հեռավորության ձևի եւ այլնի նկատմամբ, այստեղ իրական հայը միայն սա, եւ հայկական արմատներ ունի սա, իսկ
նաև Լևոն, այս երեքը, իսկ այս երեքը հայի հետ ընդհանրապես կապ չունեն, սրանք այս երեքը հայի հետ կապ չունեն, եւ այս ոչխարին դրեցին այդ պոստին, որպեսզի նաև հայերը Հայաստանը դուրը տան, այս ոչխարը լավ չի հասկանում, այստեղ Սերժը երկու սարի արանք է, եւ որ սրանց ամերիկյան դեսպանդատուն են կանչում, երեքին էլ լևատիվ են անում, որպեսզի երեքն էլ խելոք վերընկնեն իրենց տեղը, ցույց տալով նրանց թղթապանակը, թե Ռուսաստանի ինչ լրտեսներ են եղել։ Սրանը չեն կատարում, քանի որ սա իրենց շահերն է կատարում։ Եվ եթե ձեզ թվում է, որ Հայաստանում հեղափոխություն պետք է անել, կամ բագրացիան, կամ ինչ որ մեկը, միակ հեղափոխության ձևը սնայպերն է, կամ այլ զենքով ֆիզիկական սրանց ոչնչացումը, այլ ճանապարհ Հայաստանում դուք չունեք, կամ դուք ինքներդ պետք է վերանաք, եւ սրանք ամեն ինչ տանում են ձեր վերացման։ Իսկ այսօր երկիր մոլորակում հայ ազգի մասին ինչու եմ ներկայացել այստեղ Ագրավը։ Ագրավը դա հանդիսանում է աշխարհի ամենախելացի կենթանին, ամենաբարձր ինտելեկտ ունեցող կենթանին, որը նաև մաքրասեր է, նա մաքրում է իր շրջապատը, միևնույն ժամանակ ինքը ունի մեծ ինտելեկտ, մարդկանց մեծ մասից էլ ավելի խելք, որով կարողանում է իր հարցերը լուծել, մի քիչ պետք է նաև կենթանիներից սովորել։ Իսկ առուծը, լինելով գիշատիչ և ամենաուժեղ կենթանիներից մեկը, որը Վագրի հետ ընդհանրապես կռիվ չի ունեցել, որպեսզի հասկանանք, որն է ուժեղ, մոտարապես նույն ուժային, միգուցե սա մի քիչ ավելի, բայց Էշը այսօր առուցների դրել է Էշի տեղ, և ինքը Էշ լինելով, բոլորը ձեզ կարծում եք Էշ, Ալիևը կգա մեզ կուտի, Ալիևը ես կանի, մի հատ խելքի եկեք, պատիվը, ազգի պատիվը, արժանապատվությունը, ամեն ինչ դրել եք մի կողմ, կամ Բագրատյանի հետևից եք վազում, կամ սրա հետևից, և արտասահմանից ուղարկվող ձեր բարեկամների գումարները, երբ որ ռեստորաններում, բարերում տաշի տուշե եք անում, հաջորդ օրը լաց լինում, որ հիվանդության պատճառով չունեք, քանի որ հիվանդությունը ձեր բարերում, ռեստորաններում տաշալն է, եթե դուք օրը 1 դոլար էլ մի կոմ դնեիք, ապա կունենայիք մի զենք և դուրս կգայիք, թեկուզ զենք էլ չունենաք, 200-300 դոլարի հարց է, որպեսզի այս տականքին վերացվի, տարբեր ձևեր կա, հիմա այստեղ չեմ ասելու ձևը, և այս Էշը, որը տարբերություն չկա, սա է թե սա է, հետագայում պարզվելու է, որ նա հոգեկան հիվանդ է, այսինքն հայերը հոգեկան հիվանդի ծառը են, և նաև մի հարց, որ սա բոլորի սանունից է աշխարհին հանդես գալիս, ոչ մի երկրում, ոչ մի անգամ այսպիսի բան տեղի չի ունեցել, սա հայ ազգի համար ամենավերջն է, եթե նույնիսկ մեզ տան ամբողջ աշխարհի կեսն էլ ապրենք, սա լինի ղեկավարը, սա աշխարհի համար մեզ որպես հայ ազգի ավելի ծիծաղալի և մեր վրա աշխարհը հեգնանքով է նայելու, քան նա, որ ունենանք 1 մետր քառակուսի տարածություն և ունենանք նորմալ ղեկավար, և եթե գնացել են մարդիկ, որոնք սրան ընտրել են, սա նշանակում է, որ ազգը այլևս գոյություն չունի, և մեկ մտածի, որ եթե փորձել են ձեզ վերասնել, վերասել են նրա համար, քանի որ դուք վատնիք, ոչ, ձեր մեջ փնտրել են անասունի, և բոլորդ անասունի Էշի կոմն եք գնացել, և եթե մնացել են մի քանի միայնակ առուսներ, ապա այդ առուսները կամ կհեռանան, կամ մի գուցե հարցակվեն, և միայն վերջին պահին, որ արդեն փրկության պահ չէ։ Հայաստանին հենց սա դարձրեց օրինակի համար քաղցկեղով հիվանդ, առաջին աստիճանի, ամեն ինչ քանդեց, ավիրեց, բայց ոչ ոք չասեց, ինչ է գործարար ֆաբրիկաները քանդում ավիրում,
Երկրորդը սա ամեն ինչ վաճառեց։ Երրորդը սա նարկո բիզնես է եւ նաեւ Սաշիկ 50-50-ը բոլոր հայերը թերացեք սա մերն է։ Հետագայում սա չկա կոնտրոլ, ամեն ինչ ինչ ցանկանում են նայել կատարում է։ Սա է ձեր քաղցկեղի արդեն 4-րդ աստիճանի վրա է։ Եթե Նիկոլն էլ չլինի, դուք այսպես թե այնպես դուք ինքներդ եք ցանկանում։ Եթե Սերժն էլ մնար, երրորդ աստիճանում էիք սատկելու։ Լևոնը մնար, առաջին աստիճանում էիք սատկելու, քանի որ ընդունել եք նա, որը անընդունելի է։ Եվ այստեղ Պուտին Նիկոլ հանդիպման մասին ասեմ, որը լավ չեք ներկայացել Հայաստանում, սա ճշտված Իվան Իվանովիչից եւ մեր կապերից։ Նիկոլը վերջին անգամ, երբ որ գնաց ապրիլի վերջին Մոսկվա, Պուտինին խնդրել էր, որ այս մասը, որը ճիշտ է ասեմ, որ կասեմ, որ մեսուտ, որ խնդրում է Ադրբեջանի սահմանից Պուտինը հեռացնի ամբողջ զորքը, թողնի միայն Թուրքիայի եւ Իրանի սահմանը։ Պուտինը այստեղ պատասխանել է, «Էլ ինչն ես ցանկանում վաճառել, որովհետեւ մենք հնարավորություն չունենանք Հայաստանում մնալու»։ Ոչինչ, ես այդ նոյեմբերյան համաձայնագրի կետերն եմ կատարում, անկլավներն եմ տալու։ Պուտինն այստեղ ասում է, որ ոչ մի անկլավի հարց չկա, 26 թվի քարտեզը վերցրա եւ դրանով շարժվեք առաջ, եթե հարց կլինի, ես կան։ Չէ, մենք պետք է ավելի հանգիստ լինենք, դրա համար հեռացու։ Պուտինն ասում է, ամբողջը կհեռացնեմ եւ կհեռանանք Հայաստանից։ Եվ այդտեղ ընկնում է ոտները եւ Պուտինն ասում է, սրիկա, այժմ ինչքանով ես վաճառելու այդ ամենը, հենց այստեղ քեզ կսատկացնենք, բայց մեր ու հայ ազգի մեջ ճշտամություն չստեղծելու համար գնա դու ինքդ քեզ գնդակահարի։ Այս զրույցը իրականում տեղի ունեցել եւ սա դրանից հետո Մոսկվա երևի այլևս չգնա։ Պուտինը ինձ համար, եթե հայերի համար նա սրբություն է, մի մասի համար տականք, ինձ համար հանդիսանում է հայերին փուրը տվող առաջին տականքը։ Նա կարող է իր սխալը ուղղել միայն ատոմային զենքով Ադրբեջան-Թուրքիա վերացնելով, այլ ճանապար և իր հետևը նույնպես փրկելով, այլ ճանապար նրանք չունեն։ Նիկոլ Ջասթին Թյուդո Հայաստանի դրոշով նասկիներ, սա է սրան ասել և ասել, որ Կանադայում քեզ տուն, որի տունը ցուցադրել եմ ինչ-որ ֆիլմերում, Նիկոլի հաշվի, Նիկոլի ընտանիքի անդամների հաշվի համարների վրա 13.5 միլիարդը նույնպես կցուցադրենք, որ հաշվի համարով որտեղից է գնացել, նախ Ադրբեջանից գնացել է ֆրանսիական սաֆ ընկերություն, ֆրանսիական սաֆ ընկերությունից գնացել է կանադական ամերիկյան խողովակներ արտադրող ընկերություն նավթի, որից հետո այնտեղից գնացել է կանադական մի ընկերություն, որից հետո նստել է Նիկոլի հաշվի համարի վրա։ Այդ ամենն էլ գիտենք, թե Նիկոլի հաշվի համարի վրա Կանադայից ինչ-որ մի գործարանից, մի ֆիրմայից ինչ է նստում 3-2 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ահա սրա համար, որպեսզի Հայաստանը արդեն նասկ է, իսկ նասկին շուտ ծակվում է, Հայաստանը պետք է վերանա, և այստեղ հենց սկզբում ցույց տվեցի այս ամենը, որ հենց այս տականքի սա է հանդիսանում Կանադայի ղեկավարը, իսկ սա վարչապետն է, հենց սա է պատճառը, որ առաջինը կանադացի եկան և Հայաստանը քանդեցին։ Նին է այստեղ էս պորնիկին, բա ոչ մի անգամ Հայաստանում չկա մի ուշ, որ ասի, «Դո ձեր դեմոկրատիան էլ, ձեր ասասն էլ, դուք ձեր պրեզիդենտին, դուք ձեր կոնստիտուցիան չեք հարգում, աշխարհով մեկ ասի, այսօր եկել եք Հայաստանին, փորձում եք փրկել Ադրբեջանի փուրը տալով»։ Կովկաս, ինչ է լինելու Կովկասի հետ։
Ըստ անգլիացիների, եթե Ռուսաստանը ատոմային զենք չօգտագործեն, կոչվելու է Կովկասյան երկրների միություն, իրական անունը, որի մայրաքաղաքը լինելու է Բաքվում, նախ մայրաքաղաքը լինելու է Թիբիլիսիում, որից հետո կատարվելու է հանրաքվե, ազերիները շատ լինելով հանդերձ, մայրաքաղաքը կգա Բաքու, և էստեղ էս ամենը կդառնա Թուրանի մաս։ Սա մի 5-6 տարվա պատմություն է։ Միգուցե լրիվ չկոտորեն հայերին, միգուցե մինչև հոկտեմբեր ամիսը նաև թուրքերն ու ազերիները ներխուժեն աշխարհը լրի և Հայաստանը ընդհանրապես վերանա։ Եթե դուք չեք ցանկանում սա տեղի ունենա, ապա պետք է շատ շուտ սթափվեք և աշխարհի տարբեր հարթակներում ասեք ճշմարտությունը։ Երբ որ ես ասում եմ ճշմարտությունը ասեք, դա չեմ ասում ասեք, որ գիտենք, դա ասում եմ մի պատճառով, ինչ եմ ասում հատկապես, գնացեք սրա դեսպանատան առաջ նույնը այս երեք երկրների դեսպանատաների առաջ Կանադա նահանգներ և այս պորնիկներինը, գնացեք և ասեք, մենք գիտենք, որ երկրի ժամանակավոր 3000 տարվա տերը դու ես այդ ականք, և եթե դու ինքը թագավոր ես, ապա հայ ազգին արարիչ ազգի հետ վարվի որպես թագավոր, այլ ոչ թե տականք, մենք գիտենք, որ ոչ մի ազերի, ոչ մի թուրքել առանց քու թույլատրության ոչ մի շարժ չի կատարի, այս ամենին մենք տեղյակ ենք, և հայի արգանդը չի չորացել, կգա ժամանակ նույն ազերիներին ու թուրքերին մենք կտանք, որպեսի քեզ բռնաբար են, պետք է գնալ և ասել, եթե չասեք, նրանց կթվա, թե հայերը հիմար են, ինչպես 1922 թվականին, երբ որ թուրք ենիչերներին են, այդ մեծամեծներին են ոչնչացնում, Թելերյան և այլն Ասսալան, որը կազմակերպել էին սրանք, որպիսի հետքերը վերանան, հայերն էլ հանգստանան, որ կորցրեցին տարածություն, բայց նրանց իբր սատկացրեցին։ Նույնը այսօր է կատարվելու, և 30 տարիների լրելու իմաստը, և այսօր նույնպես լրելու իմաստը, որ Հայաստանը սա է, Ադրբեջանը սա է, հրեր, Ադրբեջանը, ինչպես նշել եմ, լորվա մազը ախալքյալակ ախալցխա և այդ ամեն մեկը տալիս են Վրաստանին, մնացածը Ադրբեջանին, մոտ ժամանակներս, մի քանի ամսվա հարց է, եթե իրականում ոտքի չեք կանգնում, իսկ եթե չեք ասում նաև այս աշխարհին չեք դիմում իրոք և պաստերով և իրոք, որ էթնիկ բնակիչ է այստեղի դուք եք հանդիսանում, սրանք բերովից ցեղախմբեր են, կարող են կապացուցել, եկեք կապացուցենք տարբեր ինստիտուտներում, 1 միլիարդ գումար պետք է բոլորդ միասին ծախսեք, ամենտեղ ելույթ ունենաք և աշխարհին գցեք խառնաշփոթի մեջ, իրականությանը բաց աչքերով նայելու մեջ։ Եվ եթե ասում եք, բա փրկության ձևը որն է, փրկության ձևը նա է, որ վերջում, ինչպես ասել եմ, Մուրադ Խալթեցին թույլ է տվել և կմիասվի 3-4 կործանիշները և երկիր մոլորակը կվերանա, բայց դա մեզ համար փրկություն չէ, մենք կվերանանք աշխարհը կվերանա, բայց մենք անպատիվ կվերանանք աշխարհից։ Ճիշտ է, ոչինչ չի լինի դրանից հետո, լուսինը միայն կլինի, բայց անպատիվ կվերանանք աշխարհից, դրա համար այսօր այդ պատվի հարցն է, պետք է բարձրացնել այդ հարցը և անցնել առաջ, տրորել այն ամենը, որոնք լրտեսներ են, լրտեսը չի կարող փոխվել, և կատարել նա, որը միշտ ասել եմ, միայն ֆիզիկական կարող եք դրանց ոչնչացնել և փրկել երկիրը, այլ ճանապարհ չունեք այսքանը։